այսինքն լսելուն ու ընկալելուն։ Մեր հայերենում այդ չկա։ Հիմա մենք քանի որ մեր ընթերցարանները նորացնում ենք, այնտեղ ուզում ենք, որ ինչ-որ բաներ լինի, որ ինքը լսի, լսածի վերաբերյալ աշխատանքը լինի։ Ու շատ ուզում ենք, որ այդ ունկնդրելու նյութերը չլինի 1-2 հոգու ձայն։ Հա, պատկերացրեք երեխեքին ինչքան հաճելի կլինի, եթե միացնեն ու Անուշի ձայնը ասենք լսեն։ Մի անգամ Վարսիկի ձայնը լսեն։ Դրա համար հիմա մի հատ փորձենք հասկանանք, հնարավոր է արդյոք, կարող է բոլորս ենք փորձում, կարդում, սովորում ենք, որ ձայնագրության մեջ էլ կա հարցեր, որ պետք է ավելի ուշադիր լինենք, որ մեր ռադիոնյութերը ավելի լավը դառնան։ Իսկ այն մարդիկ, ովքեր կառանձնանան իրենց դուր կգա ձայնագրվել, այդ ամառային մեր մշակումների ժամանակ այդ ընկնդրման նյութերը մենք կսկսենք ձայնագրել Էմիլի օգնությամբ։ Վլադիմիրին խնդրել եմ, որ օգնի այդ արտահայտիչ խոսքի հետ կապված, հա, ինչին ուշադրություն դարձնենք եւ այլն։ Հուսով եմ հետաքրքիր կլինի։ Մասնագիտությունս դրամատիկական թատրոնի ռեժիսուրան է, այսինքն տիրապետում եմ հիմունքներին, ակունքներին, բեմական խոսքի, բերանի ապարատի հետ կապված, այսինքն տառը ոնց պետք է հնչի, բառը ոնց պետք է հնչի, շունչը ոնց պետք է վերցվի, ես կարող եմ այս բաներով ձեզ օգտակար լինել։ Իսկ տեխնիկական մասը զուտ երևի պետք է մարդկա օրինակ ղղան չի կարող արտադրել։ Լնել է ասում, լ։ Հա։ Այսինքն այդ սա գործ է, հսկայական գործ է։ Հա։ Շնչառությունն է, որ փորով պետք է շնչվի, հիմնականում շատ երեխեքը, հա, ստեղով, իսկ մեծերը։ Մենք ճիշտ չենք կամ շնչելը։ Կամակոր այծիկները։ Երկու կամակոր այծ մի նեղ կամրջի վրա հանդիպեցին։ Երկուսը միասին չէին կարող անցնել կամրջով։ Պետք է նրանցից մեկը մյուսին ճանապարհ տար։ Դու ետ գնա, որ ես անցնեմ։ Ասաց մի այծիկը։ Ինչու դու ետ չես գնում, որ ինձ ես ասում։ Պատասխանեց մյուսը։ Այծիկները վիճեցին, ճակատ-ճակատի խփեցին, սայթաքեցին ու ընկան ջուրը։ Այծիկները վիճեցին, ճակատ-ճակատ խփեցին, հա, ու ընկան ջուրը։ Այսի որ տեսնեք, սա process-ը ոնց է գնում, ինքն ստացվել է։ Կամակոր այծիկները։ Երկու կամակոր այծ մի նեղ կամրջի վրա հանդիպեցին։ Երկուսը միասին չէին կարող անցնել կամրջով։ Պետք է նրանցից մեկը մյուսին ճանապարհ տար։ Դու ետ գնա, որ ես անցնեմ։ Ասաց մի այծիկը։ Ինչու դու ետ չես գնում, որ ինձ ես ասում։ Պատասխանեց մյուսը։ Այծիկները վիճեցին, ճակատ-ճակատի խփեցին, սայթաքեցին ու ընկան ջուրը։